17-ամյա Գևորգը Ստեփանակերտից է, մինչև սեպտեմբերի 27-ը ապրում էր սովորական առօրյայով, ինչպես ինքն է ասում, աշխարհի ամենալավ քաղաքում, Ստեփանակերտում։ Ադրբեջանի կողմից անձազերծած պատերազմի առաջին արկերի պայթյունը անձամբ է լսել։ Այդ պահին ռազմական գործողություններից այդքան էլ հեռու չէր գտնվում։ Երբ սկսվեց առավոտյան, գտնվում էի գյուղում, նախորդ օրը գնացել էինք, հենց գյուղի մոտակայքում էլ կար այդպես կետ, որի վրա հարվածեցին։ Այնուհետև մենք ահագին ժամանակ մնացինք այնտեղ։ Ամեն ինչ փոխվեց մի ակնթարթում, երբ հասկացան, որ վիճակը նախորդ անհանգստությունների նման չէ, Գևորգի հայր ընտանիքին ուղարկեց Երևան, ինքը մնաց պաշտպանելու իրենց տունն ու հայրենիքը։ Գրեթե ամեն օր զանգում է, լավ է, ասում է լավ է, թե ինչքանով է ճիշտ չգիտենք, բայց ասում է լավ է։ Գևորգը տան ավակ երեխան է, ունի քույր ու եղբայր։ Արդեն մասնագիտության հարցում էլ է կողմնորոշվել։ Սովորում է Շուշիի տեխնոլոգիական համալսարանի էկոնոմիկա հաշվապահական հաշվառում եւ աուդիտ բաժնի 3-րդ կուրսում։ Մեկ ամսից ավել է, ինչ Գևորգի եւ Արցախի մեր հայրենակիցների առօրյան փոխվել է։ Նա իր ընտանիքի եւ եւս 7 տասնյակ հայրենակիցների հետ այժմ ապրում է Երևանի Ուրարտու ֆուտբոլային ակումբի ակադեմիայում, որտեղ փորձում են հյուրերին ամենաանհրաժեշտով ապահովելուց բացի մոտ պահել նաեւ սպորտային կյանքին։ Արդեն մեկ ամիս է Արցախցի մեր հյուրերը այստեղ են ապրում, Ուրարտու ֆուտբոլային ակումբի որոշումներ հյուրընկալել նրանց, 73 Արցախցի ունենք, հիմնականում երեխաներ են, եւ այն երեխաները, ովքեր սպորտով զբաղվում էին, նրանք այստեղ ունեն բազմաթիվ հնարավորություններ, որտեղ մենք էլ ունենք այդ հնարավորությունները, ինֆրաստրուկտուրան թույլ տալիս։ Երկու երեխա արդեն պրոֆեսիոնալ մակարդակի է զբաղվում ֆուտբոլով։ Գևորգը զբաղվել է հանդբոլով, տարիներ շարունակ խաղացել է պաշտպանի դիրքում, մասնակցել է դպրոցական, ուսանողական եւ այլ տեղական եւ միջազգային մրցաշարերի։ Շատ է սիրում սպորտը եւ ուրախ է, որ իրենք հյուրընկալվելով Ուրարտու ակումբում հնարավորություն ունեն սպորտով զբաղվելու եւ որ ամենաուրախացնողն է ֆուտբոլ խաղալու։ Այդ ժամանակներում ես ֆուտբոլը չգիտեի, նույնիսկ ինչ է, չէի զբաղվում ֆուտբոլով, հանդբոլը ավելի շատ էի սիրում։ Ասում է, Արցախում սպորտը շատ են կարևորում, դրա շնորհիվ էլ գրեթե բոլորը նախ լավ շախմատ են խաղում, հետո ֆուտբոլ, մշամար, ջուդո, սամբո եւ այլն։ Բոլորը Արցախում իրենց ներդրումը ունեն, բացում են սպորտային նոր ակումբներ, մարզաձևեր են պարապում երեխաների հետ։ Ինձ թվում է, դա է նպաստել, որ բոլոր երեխաները կարողանում են սպորտով զբաղվել։ Գևորգը ինքն էլ մեկ տարու զինվոր է դառնալու, լավ գիտի անգին հայրենիքի ու սուրբ հողի արժեքը։ Եթե այդքան զոհ ենք տվել, ինձ թվում է, չենք կարող կորցնել այդ հողը, քանի որ մի հողում այդքան զոհ տալը իզուր չէ։ Շուշանիկ Հակոբյան, Աշոտ Այդինյան, Լուրեր։